COVID-19-ը հաղթահարած Երևանի պետական բժշկական համալսարանում հետազոտություն անցած շուրջ 1500 քաղաքացուց մեկը հակամարմիններ ունենալով հանդերձ մոտ 1 տարի անց կրկին վարակվել է կորոնավիրուսով։ Իհարկե, այս փաստը, որ հակամարմին ունեցողը նորից հիվանդանում է, մտահոգիչ է, եւս մեկ անգամ կարող է վկայել, որ ամբողջը չէ, որ մենք հասկանում ենք այս պատմության մեջ, որովհետև հակամարմինները եւ դեպջջային իմունիտետը իրար հետ կարողանում են մեզ պաշտպանել։ Պատվաստման խումբը առանձին խումբ է, որը մենք նոր սկսել ենք հետազոտել։ Արդեն 1 տարի մեկնարկած հետազոտությանը զուգահեռ բժշկական համալսարանը նաև պատվաստվածներին է սկսել հետազոտել, քանի որ սա դեռ նոր է, համալսարանի ռեկտորը ճիշտ ապում արդյունքներից խոսել, բայց ասում է, այս հետազոտությունն ամենահետաքրքիրն է, որովհետև հենց սրա արդյունքներն են տալու բոլորիս հուզող հարցի պատասխանը. Հետագա վարակումից առավել պաշտպանված են վարակված առողջացածները, թե պատվաստվածները։ Այս ցուցանիշները թույլ կտան մեծ թվերի մեջ, երբ որ մենք կարողանանք արդեն խոշոր համասարանների հետ ինչ-որ եզրահանգումների գալ, Հայաստանի տվյալները եւս ներգրաված կլինեն։ Պատվաստված հետազոտվողների խումբը դեռ ընդամենը 70 կամավորից է բաղկացած, հետևաբար նախնական արդյունքների հրապարակման համար դեռ վաղ է։ Հետազոտությունն իրականացվում է արյան նմուշառումով։ Բոլոր էթիկական նորմերը իդեղ պահպանված են, որտեղ բարբերաբար հարցեր են բարձրացնում, որ դուք Հայաստանում իզորու չեք անել այն մակարդակով, որը կանեն Եվրոպայում, այդպես չէ։ Վարակված առողջացածների հետազոտությունը շարունակվում է, բայց արդեն հստակ պատկեր կա, որ միջին հաշվով հակամարմինները մարդու օրգանիզմում պահպանվում են 12 ամիս։ Սկզբում դրանց թիվն աճում է, հետո աստիճանաբար սկսում նվազել։ Սա սպառվող ռեսուրս է։ Շատ պատկերավոր, եթե ասեմ, հեռախոսի մեր լիցքավորման գործընթացը շատ նման է, մենք օգտագործում ենք, որից հետո նորից պետք է լիցքավորենք, իսկ մշտապես հիվանդանալ, սա շատ դաժան բնական ընտրանու ճանապարհը, որը 21-րդ դարում մեզ համար անընդունելի է։ Հայաստանում կրկնավարակները քիչ են, քանի որ հակամարմինների սպառման ժամկետը դեռ չի լրացել, կարծում է Արմեն Մուրադյանը, եւ պնդում, որ կոլեկտիվ իմունիտետ ձեռք բերելու միակ ճանապարհը միանվագ պատվաստումներն են։ Սա շատ կարևոր է նույն ժամանակի մեջ կազմակերպի, որովհետև կոլեկտիվ իմունիտետը, երբ որ նա ժամանակի մեջ տարանջատված է իրարից, նա չի թույլ տալու մեզ էլիմինացնել, հեռացնել մեզանից այս ուրեմն հարուցիչը։ Արմեն Մուրադյանը մեջբերում է Guardian-ի վերջերս արված հետազոտությունը, որտեղ 800 հազարից ավելի աղբյուր էր վերլուծության ենթարկվել, թե ովքեր են հակապատվաստումային արշավանողները։ Ըստ Guardian-ի 65% այդ 800 հազարից 12 կետից կառավարվող ուղակի աղբյուրներ են, որոնք որ շատ հզոր կառույցներ են ներկայացնում, թե տնտեսական, թե քաղաքական, թե առողջապահական։ Եթե կա վիրուսի դեմ պայքարի քաղաքակիրթ ճանապարհ, ինչու ընտրել վարակվելու տարբերակը, ասում է ռեկտորը, միաժամանակ հիշեցնում, իրենց մոտ հետազոտված մարդկանց 6-8% մոտ վարակվելուց հետո ոչ մի հակամարմին չի ձևավորվել, փոխարենը ոմանց ուղեղի վրա է ազդել։ Համալսարանը հետազոտում է նաև COVID-ի հետևանքով ուղեղի դեգեներատիվ փոփոխությունները։ Ռուզաննա Վարդերեսյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։